Պարոն Սարգսյան, նախ Սահմանադրական դատարանի հետ կապված 7 քաղաքական ուժ է դիմել, հաշվի առնելով ընդդիմադիրների տեսակետները, կարծիքները Սահմանադրական դատարանի վերաբերյալ, ինչպիսին են սպասելիքները։ Սահմանադրական դատարանի վերաբերյալ սպասելիքը եւ նմանությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ եւ խիստ տարբերություն ունի։ Երկու պարագայում էլ անդամները գիտենք ում կողմից են նշանակված, գիտենք ինչ սկզբունքով են նշանակված, այսինքն ամենակարևոր սկզբունքայինությունը անսկզբունքայիններին նշանակելու մեջ է։ Բայց Սահմանադրական դատարանի անդամների տարբերություն կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամներ ունեն մեծ շատ կարևոր առավելություն ունեն իրավաբանի բարձրագույն որակավորում։ Սա նշանակում է, որ վերջին հույսի նշույլը հետևյալն է՝ իրավաբանական մասնագետի էթիկան թույլ չի տալու, որ նրանք գնդակ արձակեն Հայաստանի պետականության վրա։ Տեսեք, երկու հանցագործության տեսակի զուգահեռ եկեք իրականացնենք բռնաբարողների եւ մարդասպանների միջեւ։ Պարտադիր չի, որ մարդասպան լինի նաեւ բռնաբարող։ Այսինքն մենք գիտենք, բազմից սականատես եղել ենք Սահմանադրական դատարանի օրենքների, այդ սահմանադրության բռնաբարությունը։ Բայց նշույլ կա, որ համենայն դեպս իրենք այդ թվում մարդասպան չեն, այսինքն այդ գնդակը չեն արձակի։ Պետք է սպասել, որ իրենք իրենց կործանելու այդ վերջին արգելապատ նեշը իրավաբանի որակավորումը հարգեն եւ հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Հայաստանի Հանրապետության հարատևման որոշում կայացնեն։ Պարոն Սարգսյան, տեսեք, հետընտրական շրջանում, հատկապես երբ որ ընտրությունների արդյունքները հրապարակվեցին, Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ շատ ուղիղ ասում էր, եթե համաձայն չեք արդյունքների հետ, դուրս եկեք փողոց եւ հեղափոխություն արեք։ Սա կարծում եք այս հայտարարության մեջ ինքը ազնիվ, այսինքն իսկապես կարծում եք, թե այլ նպատակ ունի, այսինքն մարդկանց դուրս հանել փողոց, քաղաքական ուժերին դուրս հանի փողոց եւ հող նախապատրաստի նաեւ մյուսներին կալանավորելու հետ կապված։ Նիկոլ Փաշինյանը միանշանակ է, որ ունի սահմանադրական մեծամասնություն եւ չի կարող կատարել Ալիևի հրահանգները եւ սա դրանք է ուղղակի գործադրում, որպեսզի փողոցում ավելի ակտիվ ժողովրդին եւս մեկ անգամ ֆիքսեն եւ ձերբակալություններ իրականացնեն, որտեղ մենք տեսնում ենք ապօրինությունների այս շղթան, այնուհետեւ կարողանա տարբեր զարտուղի ճանապարհներով Ալիևի հրահանգը հասցնի վերջնական նպատակակետին։ Սա անկախ այդ հայտարարությունից ինչ պետք է անել հետընտրական փուլում։ Այս գործիքակազմը համարում եք ճիշտ, թե այնուամենայնիվ դրան զուգահեռ պետք է նաև փողոց գեներացվեր։ Բոլոր տեսակի գործողությունները ինչ ուղղված են Նիկոլ Փաշինյանի հեռացմանը, իրավական պայքար, փողոցային պայքար, քաղաքական պայքար, բոլոր պայքարի մեխանիզմները պետք է գործի դնել։ Բոլորն անխտիր։ Սամվել Կարապետյանը հայտարարեց ընդդիմադիր ուժերի կոնսոլիդացիայի մասին, դուք ինչ եք կարծում, դա հնարավոր է, հաշվի առնելով, որ նախքան ընտրություններն էլ այդպիսի կոնսոլիդացիա ըստ էության չկատարվեց, տեղի չունեցավ։ Մենք այս պահին դեռևս նախընտրական դաշինք ասված, այսինքն դաշինքի անդամ ենք եւ նախընտրական process-ը, այդպես կամ ընտրական process-ը դեռևս վերջնակետին չի ասել, որովհետեւ դեռևս պայքար է գնում համենայնդեպս Սահմանադրական դատարանում, հետեւաբար մենք կոնսոլիդացված ենք։ Մնացածի վերաբերյալ կարծիք արտահայտել չեմ կարող, մենք դեռևս կոնսոլիդացիայի մեջ ենք։ Նաև եթե մեծ սպասելիքներ Սահմանադրական դատարանից չկա, ինչու այն ընդդիմադիր քաղաքական ուժեր իրենց քաղաքական պայքարի առանցքը տեղափոխում այս դաշտում։ Որովհետև բոլոր պայքարի տեսակները պետք է օգտագործել, չի կարելի ցանկացած թեկուզ փոքր հույսի հետևից չգնալ։ Մենք ունենք գերխնդիր, մենք ունենք Հայաստանի պետականությունը պաշտպանելու եւ պահպանելու խնդիր եւ իրավական ճանապարհը կրկնվեմ նորից, իրավական պայքարը, քաղաքական պայքարը, փողոցային պայքարը, դրանք պետք է լինեն անընդհատ process-ներ։